Սել պատասխանեցիք, բայց նախ կուզեի ձեր գնահատականը և ձեր վերլուծությունը, ինչու է ԱԳՆ-ն այսպիսի հայտարություն տարածել։ Մեր ԱԳՆ-ի տարածած հայտարությունը Լուգանսկի և այո, մեր օրակարգում չկա անկախության ճանաչելը Լուգանսկի և այո, նախ կուզենք ձեր մեկնաբանությունը, ինչից է վախեցել, ումից է վախեցել կամ ինչ ռիսկ է պարունակում, թե պարոն Աբիջանյանը մի փոքր դրան անդրադարձավ։ Եվ խնդրում եմ նաև ձեր ընդդիմության տեսակետը հայտնել, մանավանդ երկու ուժեր ներկայացուցիչներ նստած են, մենք առայժմ չգիտենք նաև ձեր տեսակետը այս մասով, շնորհակալ եմ։ Չորս ուժերի ներկայացուցիչներ են նստած, քաղաքական և երկու ֆրակցիաներ, հա, շատ լավ, ուրեմն հայ-թուրքական այս ջերմ, մտերմիկ, սիրով օծված հարաբերությունների մեջ ակնկալել, որ Հայաստանի իշխանությունները, որոնք իդեպ վաղը գնում են բանակցելու թուրքերի հետ, ավելին ասեմ, ոչ թե բանակցելու, այլ բանակցության իմիտացիա բեմադրելու, որովհետև թուրքական բոլոր պահանջները, որոնք հնչեցրել էր Էրդողանը, կարծեմ սեպտեմբերի 19-ին, Միացյալ Նահանգների ճանապարհին, Հայաստանի իշխանությունները պարկեշտ աշակերտի նման իրականացրել են։ Հայաստանի գործադիր մամլի ղեկավարը, հիշում եք, ասում եմ, ցեղասպանության մասին մենք հստակ խոսել ենք մեր կառավարության ծրագրի մեջ, իսկ կառավարության ծրագրում գրված է, որ Հայաստանի համար ցեղասպանության ճանաչումը ոչ թե տարածաշրջանային լարվածության մեղման քայլ պիտի լինի, այսինքն եթե հանկարծ իրանք ուզենան ճանաչեն թուրքերը, լարվեն դրանից, իրանք չեն էլ ճանաչի, այսինքն ինքը դրանով արդեն արդարացնում է իրենց անգործունեությունը։ Տարածքի ամբողջականության մասին երբ խոսում է, ասում է, դե Հայաստանի որևէ իշխանություն այդ հարցը կասկածի տակ չի դրել, Ադրբեջանի հետ կապված ասում է, դե Հայաստանը կորցրել է արդեն 92 թվականից, բայց էլի եմ ասում, եթե դուք կարդաք ԱՊՀ, ուրեմն Ալմաթայի դեկլարացիան կամ ստեղծման համաձայնագիրը և հետո կանոնադրությունը, կտեսնեք, որ ընդեղ էլի նույն Հելսինկի եզրափակիչ ակտի մոտեցումով է գնում, որ տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշում, իսկ տարբերությունը միջազգային արդադարության դատարանը բավականին հստակ ձևակերպել է։ Եվ նաև Մեղրի Միջանցկի հետ կապված խնդիրը, Միջանցկի սահմանում որպես այդպիսին չկա։ Լավ, եթե ասենք ինչով է ճանապարհը Միջանցկից տարբերվում, դրա համար եմ ձեզ ասում, ասկան ինչով է Միջանցկը տարբերվում պարզ ճանապարից, որևէ հստակ սահմանում չկա, հիմա մեր իշխանությունները խոսում են ինքնիշխանության, սուվերենիտետի մասին, բայց չմոռանանք, որ նոյեմբերի 9-ի պայմանը համաձայնագրով Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայության Սահմանապահ Ծառայության օրգանների վրա է դրված Բեռների և մարդկանց ուղևորահոսքը վերահսկելու նոտեցում, այսինքն գնում են ստեղ Հայաստանը Թուրքիա ետսի լիբիլի անում և ստեղ այս պայմաններում ակնկալել, որ իրենք հանդես կգան ազգային շահերից և կասեն, որ դա լավ օրինակ է մեզ համար, լավ նախադեպ է և Արցախի ժողովուրդը, արցախահայությունը ունի նույն իրավունքը և կարող է հրճակել անկախություն, այլ կարող է իր այս թեզը շարունակել և աշխարը պիտի նաև դա ճանաչի և դա լեգիտիմ իրավունք է, կարծում եմ բավականաչափ լավատեսական մոտեցում է իշխանությունների մասին։ Կարծում եմ Թուրքիայի և Ադրբեջանի, որոնք իրանք էլի նույն պարտներներն են։